կապված, երբ որ մենք զրուցում ենք, չի մարդու պաշտպանի ինստիտուտի ներկայացուցիչը, երբ որ զրուցել են, չէ՞ որ դեպքեր են եղել, որ հրամանատարը սեպտեմբերի հետ կապված էր, հրամանատար չի եղել զինվորների հետ դիրքերում. Հիմա զինվորները, եթե գերեն ենք, զինվորների նկատմամբ ի՞նչ քրեական հետապնդում պետք է լինի, կամ հա հիշում եք, ուզում ասեմ, այստեղ էլ պետք է մոտեցումը պետք է հստակ ձևակերպի, որ նախ առաջի հերթին ռազմական գործողությունների ժամանակ պետք է պետությունը հստակ դնի, որ մեզ համար շատ կարևոր է ամեն մարդու կյանքը, հա, եւ եթե հնարավորություն չկա ինչ-ինչ հանգամանքներում դիմագրավելու կամ բան, ու դա գերությունը վերջին տարբերակն է, ուրեմն պետք է ողջ մնալ. Երկրորդը, դրա համար չպետք է քրեորին հետապնդելի գործողություն կատարել, գերինգնելու հանգամանքը փաստով. Բայց մյուսը, ես առաջերտին կդնեի հրամանատարության սպանական կազմի պատասխանատվության հարցը, եւ այդ առումով այս 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը ունի լուրջ անելիքներ. 44, ուրեմն ապրիլյան պատերազմի հանգամանքների վերաբերյալ զեկույց հետպես էլ չիմացանք, թե ինչ բացահայտեց, որովհետև չէ ներողություն, եթե ամեն ինչ նորմալ էր, ապա 44-օրյա պատերազմի ժամանակ ինչու է այդպես դրսևորումներ եղավ, եթե այն ժամանակ այդ զեկույցով ինչ-որ հանգամանքներ են բացահայտվել, ապա դրանց հիմա վրա ինչ քայլեր են կատարել, որպեսզի դրանք լուծվեն ի վերջո, հա, ես անխուսափելի կապում եմ ինչի համար, որովհետև դու անպայման չի քրեական հետապնդման միջոցներով, հա, դու խնդիրը լուծես, ավելին, հենց քրեական հետապնդման գործիքները ամենավերջին ծայրահեղ գործիքներն են, այստեղ պետք է ինստիտուցիոնալ, այստեղ պետք է կազմակերպական, կրթական, հա, կարողությունների զարգացման լուրջ հարցեր լուսի, որպեսզի նման իրավիճակներում չհայտնվի մարդը, թե չէ հիմա գերիա ընկել, հա, առանձին ենթարկվելա բավական լուրջ բանի, իհարկե հիշում եք 21 թվականին ինչ այդ գերիներից մի մասը, երբ որ ազատվեց, միանգամից խափանման միջոց, հա, որոշ ժամանակից կիրառեցին կալանքը, որ խայտառակություն էր, հիմա ահագին մեծ աղմուկ բարձրացրեցինք, այդ պրակտիկայից հրաժարվել են, բայց կներեք, ինչու պետք է աղմուկի հետևանքով բանը, այդ խնդիրները, հա, դատը, հա, չէ, ես ասեցի, որովհետև մեղավորներ հայտնաբերելու, հա, այդ պատասխանատվության այդ միտումը ակնհայտ էր, այնուհետև ուրեմն ոչ պատշաճ գիտակցումը այդ հանգամանքների ուսումնասիրման և դրանց հիման վրա փոփոխումներ, զինված ուժերի բարեփոխումներ, այդ բարեփոխումների կամ վերափոխումների կամ ավելի շատ վերականգնման հետ կապված, թե 16 բանը 16 թվականի ապրիլյան պատերազմի, և թե 44-օրյա պատերազմի, բայց հատկապես 44-օրյա պատերազմի հանգամանքները ինչքանով են հաշվի առնվել ինստիտուցիոնալ փոփոխություններ կատարելու համար. Այստեղ մի փոքր անդրադարձ ասեմ, որ մեր պարագայում շարք պարտադիր զինվորական ծառայության և պայմանագրային զինծառայության ինստիտուտների միջև տարբերություն կա, որովհետև պայմանագրային դեպքում իրապես կարող են կարծիքը հայտնել, ցանկանում եք շարունակել, թե չէ, բայց պարտադիրի դեպքում ինքը ժամկետը, եթե չի լրացի, ասենք 19 տարեկան երեխա է, գերի անկել, հիմա դեռ 1 տարի էլ ունի, ասենք թե կամ 8 ամիս ունի, այդտեղ արդեն չեն կարող հարցնել, ուզում ես թե չես ուզում, հա, պետք է ուրեմն ծառայության ժամկետը այս մոտեցման լրացվի, այսինքն քանի դեռ չի լրացվել, ուրեմն հետևաբար ինքը զինվորական ծառայության մեջ է համարվում, թեկուզ այդ վերադարձելա գերությունից, եւ այստեղ հենց դա է խնդիրը, որ դու զինվորական ծառայության որակի մարտական պատրաստվածության տեսակետից դու պետք է խնդրին մոտենաս, գոնե առնվազն, եթե քեզ բանը ենթադրենք մարդու հոգեբանական ֆիզիկական վիճակը չի հետարկում, ինչքանով է պատրաստ մարդը, գերությունից վերադարձած մարդը կարող ունակ կատարելու այն մարտական առաջադրանքը, որը հիմա պետք է կատարի, չէ՞, այս հարցերը, եթե դու պատասխան, գոնե այդ տեսակետից պատասխաններ չունես, ուղղակի ես պետք է ասեմ, որ այն
Հիմա զինվորական ծառայության հետ կապված բազմաթիվ մտահոգություններ ունենք, մարտական դիրքերի, սպաների վերաբերմունքի եւ այլն, հարցերը գալիս է վկայելու, որ հիմա այդ վիճակում դու ես մարդուն նորից ուղարկես զինվորական ծառայության այսպիսի խնդիրներով, բացարձակապես որևէ օգուտ չի ստանում, ոչ ես անձը, որին ուղարկում ես, ոչ ես զինվորական ծառայությունը, ոչ է պաշտպանությունը վերջին հաշվով։ Հիմա Էլիքյան, ինչ լուծումներ կան այս ոլորտում, երբ որ նաև դիտարկում եք